Քրիստին, մենք ես մաղթում ենք առողջություն, կանաչ ճանապարհ, Եվ դու շատ ընկերներ ունես։ Ճանիկ լինես ու նսես քո մայրիկին եւ հայրիկին։ Երբ քո երազանքները իրականանան։ Ես մաղթում եմ Քրիստին, որ դիքին ընկերներ ունենա։ Դիքի երջանկություն։ Շնորհակալություն Քրիստին ջան տարեդարձը։ Մաղթում եմ քեզ առողջություն, երջանկություն, ամենալավ բաները քեզ։ Ես Քրիստինեի մաղթում եմ, որ լինի առողջ, երջանիկ, խելացի, լավ սովորի եւ մայրիկին հարիքին լսի։ Ես Քրիստինեի մաղթում եմ երջանկություն, կանաչ ճանապարհ եւ խելացի լինի։ Շնորհավորտ